Տեսել ենք հայտարարությունը, մոտեցել ենք։ Ինչպես եք այս նախաձեռնությունը պատկերացնում կամ հետագայում լինի շարունակական թե ոչ։ Իրական իհարկե, ինչքան նման նախաձեռնություններ ավելի շատ լինեն, այնքան լավ, հատկապես երիտասարդության համար։ Իսկ իրական Հայաստան գաղափարախոսությունը, որը նաև այս համերգի բանում է, ինչով է ձեզ հետաքրքիր, ինչ կարող եք ասել այդ գաղափարախոսության մասին։ Ինչ պետք է ասենք։ Նկատի ունեմ, ինչով է այն ընդունելի, օրինակ, ձեզ համար հասկանալի, ինչ գիտեք այդ մասին։ Օրինակ, ինչ գիտեք, եթե կարճ ներկայացնեք այդ գաղափարախոսությունը վարչապետի։ Իրական Հայաստանը այն գաղափարախոսությունն է, որը հիմա առաջատարվում են տեսանկյունից, որ մենք ապրում ենք մեր անկախության, մեր սահմանների ներքո եւ բնականաբար այդ պարագայում դա ընդունելի է եւ միայն խրախուսելի է։ Եթե այսքանը թույլատրեք, Մեր արդեն մի հարց էլ տամ ու գնացեք։ Մեր երկրում առկա խնդիրները հաշվի առնելով, ըստ ձեզ վարչապետի անելիքն է փարթիներ կազմակերպելը։ Իսկ դուք ինչի նկատի ունեք, եթե մեր երկրում առկա են խնդիրներ, առհասարակ ոչ մի տեսակի միջոցառում պետքա չլինի մեր երկրում։ Վարչապետի մակարդակով նկատի ունեմ կազմակերպչական հարցերում, նվագելու հարցերում։ Դրանում, որ վարչապետը պետքա օրինակ չնվագի։ Ինչ կուզեիք ձեզ համար նվագել։ Անպայման։ Այսօր երգելու ենք։